Jerewan. Jerewan. Hat dich ein Vogel gemalt? Oder ein Löwe? Wie ein Kind aus der Federbüchse? Ach, Jerewan. Jerewan. Deine Stadt. Eine geröstete Nuss. Ich lieb deine großmäuligen Straßen, die krummen Babylons. Thank you.
geht man ja hin. Ես շատ ուրախ եմ, որ տաղանդաշատ երիտասարդ երաժիշտը Հարություն Չկուլյանը մասնակցում է այդ ֆիլմում որպես երաժիշտ։ Հարությունը ոչ միայն տաղանդաշատ է, նաև աշխատասեր է և նաև կարելի նշել, որ ունի ինչ-որ չափով երջանկություն, որովհետև իր աշխատանքը և տաղանդը, այդպես ասած, ներկայացվում է ոչ միայն Հայաստանում, նաև աշխարհում։ Երկու անգամ նա արդեն գնացել է Միացյալ Նահանգներ և իր նոր ձայներիզը պիտի հրատարակվի Միացյալ Նահանգներում մինչև այս տարվա վերջը։ Իսկ այս մասնակցությունով Հարությունը նոր էջ սկսեց իր։
մենք գտնվում ենք Տաթևի վանքում, նախ փորձենք ստուգաբանել Տաթև անվան իմաստը։ Տաթևոս Առաքյալի աշակերտ և Ստաթյոսը այս վայրում քրիստոնեություն է քարոզում և իր անունով փոքրիկ միաբանություն է ստեղծվում։ Հայ հեղինակները Եվստաթյոսին կոչում են Ստաթյոս կամ Ստաթև, և հետագայում այդ Ստաթև բառը կրճատվելով դառնում է Տաթև, իրականում փաստորեն Տաթև բառը Առաքյալի անուն Ստեփանոս Օրբելյանի ձեռան։ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցուն կից Սուրբ Գրիգոր Տաթևացու դամբարանն է, որը հնում չի եղել։ Սուրբ Գրիգոր Տաթևացու վերջին ցանկությունն էր, որ իր գերեզմանը դնեն մուտքի առջև, իբրև խոնարհության նշան, որպեսզի մարդիկ տրորելով մտնեն եկեղեցի և մշտապես աղոթք անեն։ 1787 թվականին կառուցվել է Սուրբ Գրիգոր Տաթևացու այս դամբարանը, հակվել է եկեղեցու հարավային մուտքը և սուրբի գերեզմանը մեզ հայերից դարձել մեծ սրբատեղի, մեծ աղոթատեղի։ Այստեղ գալով, աղոթելով մեր հոգևոր և մարմնավոր ցավերին և հիվանդություններին մենք բժշկություն ենք գտնում։ Առաջին հարկում էլ եկեղեցի կա, երկրորդ հարկում է։ Տաթևի վանքում, ինչպես ասացին, գտնվում են Սուրբ Գրիգոր Տաթևացու նշխարները։ Պետք է նշենք, որ Սուրբ Գրիգոր Տաթևացուն մեր եկեղեցու վերջին տոնելի սուրբն է, և իր դամբարանի վրա արձանագրության համաձայն Տաթևացուն անվանում են չորրորդ լուսավորիչ, այսինքն մեր ազգը, մեր քրիստոնեական հավատքը լուսավորող։ Ինչ իմաստով։ Քրիստոնեական վարդապետության և եկեղեցական ծիսաարուրողակարգի ամբողջացման համակարգման իմաստով։ Այսինքն, Սուրբ Գրիգոր Տաթևացին էր, որ ամբողջացրեց մեր վարդապետությունը, մեր ծեսը, մեր ամեն հոգևոր քրիստոնեական կրոնական գիտելիքները։ Ահա այդ իմաստով Սուրբ Գրիգոր Տաթևացին Եռամեծ է կոչվում, Եռամեծ Սուրբ, որ կարողացավ հաստատել մեր քրիստոնեական ազգային հավատք։ Սուրբ Գրիգոր Տաթևացու մասին ասում են, որ ճգնակենցաղ, սրբակյաց անձնավորություն էր, և իր աշակերտները շատ անգամ իրեն նմանացնում էին Քրիստոսի հետ, և երբ ինքը քայլում էր, իմանում էին, թե Տերն է քայլում։ Այսպիսի վեհ գեղեցիկ արտաքին է ունեցել, աստվածային շնորներով լեցված և Սուրբ Հոգու տաճար եղող մի անձնավորություն։ Մշտապես մենք հայցել ենք Սուրբ Գրիգոր Տաթևացու բարեխոսությունը, այսօր ևս ապավինում ենք այս սուրբի բարեխոսությանը, որովհետև բազմաթիվ հրաշքներ, բազմաթիվ բժշկություններ են տեղ ունեցել Սուրբ Գրիգոր Տաթևացու նշխարների միջոցով։ Մեր ժողովրդական ազգային երաժշտությունը, նաև հոգևոր երաժշտությունը մեծ փող առնչակցություն ունեն միմյանց հետ։ Նաև Սուրբ Գրիգոր Տաթևացին էլ մեծ երաժիշտ էր, համակարգերը նաև մեր ողջ շարակնոցը, հոգևոր ողջ մեր ժառանգությունը։ Եվ ինչ որ մեզ հասել է, դա Սուրբ Գրիգոր Տաթևացու վաստակն է։ Մենք իբրև անձնական կարծիք կարող եմ ասել, ինչպես մեր ժողովուրդը, մեր ազգը տարջված, չարչարված, տարբեր թշնամիներից հալածված ժողովուրդ է եղել, այդ պատճառով էլ մեր թե հոգևոր, թե ժողովրդական երաժշտությունը խիստ տխուր է։ Դա ազգային նկարագիր է։ Եվ բնականաբար, եթե նույն ակումբից է… …of nationale Selbstbestimmung, wie es die Karabach-Armenier für sich beanspruchen. Diese erklärten die Enklave 1991 zur unabhängigen Republik Nagorno-Karabach, die allerdings bis heute von keinem Staat der Welt anerkannt wird. Die Probleme in der Region entstanden nicht erst in den Jahren des Zerfalls der Sowjetunion, sondern bereits viel früher. 1920 kam es zu einem Massaker an Zehntausenden Armeniern in der Stadt Shusha von türkisch-aserbaidschanischen Truppen.
1921 übertrug der damalige Nationalitätenkommissar Stalin die altarmenische Provinz Arzach als autonomes Gebiet an die aserbaidschanische SSR. Dies führte zu Protesten der Karabach-Armenier, die auch während der Zeit des Bestehens der Sowjetunion nicht verstummten. Eine Lösung ist bis heute nicht in Sicht. Nationalistische Kreise beider Staaten sowie die mächtige armenische Diaspora verhindern fortwährend Pläne zur Konfliktregulierung. Statt einen langwierigen Prozess der Versöhnung anzustoßen, rüsten Armenien und Aserbaidschan in erheblichem Umfang auf. Dies behindert die demokratische Konsolidierung in dieser Region nachhaltig. Vierzigtausend schauen dich an, du bist gehetzt. Tatkraft Konkon, ausgehauchter, wird im Berg dabei gesetzt. Tote Fenster, 40.000, schauen dich an, du bist gehetzt. Tatkraft. Wird im Berg da beigesetzt. Im Berg da, im Berg. Beigesetzt, im Berg. Tote Fenster. 40.000! 40.000! Tote Fenster! Schauen dich an! Du bist gehetzt! Du bist gehetzt! 40.000 Tote! Was ist jetzt? Tatkraft Konkon, ausgehauchter. Im Berg da beigesetzt. Ausgehaucht. Tatkraft Kokon. Tote Fenster, 40.000, schauen dich an.
Հայ ժողովրդական եւ հայ հոգեւոր յուրաշխտությունը իհարկե ունեն կապ, սակայն ծառայեն տարբեր որոշ նպատակներին, դե հոգեւոր յուրաշխտությունը պարզ է, որ նպատակն է ունենալ կապ Աստվածի հետ, իսկ ժողովրդական յուրաշխտությունը որոշ ձևով ներկայացնում է կյանքը ժողովրդի, կան հատուկ շարքեր, հասանյաց, աշխատանքային, և ժողովրդականը համարվում է ավելի աշխուժ, ավելի ուրախ, իսկ հայ հոգևոր երաշխիությունը մի քիչ տխուր է, դա իհարկե կապված է ուրեմն պատմության հետ հայ ժողովրդի, որոշ իհարկե կարևոր մոմենտներ կան, որոնք մենք պետք է հիշենք, որ հայ հոգևոր երաշխիությունը ծնվել է այն օրին, երբ Մեսրոպ Մաշտոցը կարելի ասել գրել առաջի ուրեմն շարականը, իսկ երբ Կոմիտասը եկավ, նա այդպես արեց, որ այ երաշխտությունը, որը կարելի ասել մոնոդիկ երաշխտություն էր, նա սկսեց մշակել դա ավելի այդպես պոլիֆոնիկ ձևով։ Silkway.
Ich habe mal ein paar Tränen. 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 Ich habe mal ein pa